Ծառաների նախագծմամբ եւ կառուցմամբ զբաղվող Վիլաշին ընկերությունը հիմնադրվել է 1998 թվականին։ Այն իր գործունեության 18 տարիների ընթացքում Հայաստանի ողջ տարածքում կառուցել է բազմաթիվ քոթեջներ, բնակելի եւ հասարակական շենքեր, բիզնես կենտրոններ եւ շարունակում է շինարական ոլորտում իր ակտիվ գործունեությունը։ Վիլաշին ընկերությունն իր ակտիվ եւ նշանակալի մասնակցություն ունեցավ վերջերս Երևանում կայացած արտադրված է Հայաստանում ցուցահանդեսին։ Ընկերության կողմից ներկայացված նորարարական առաջարկներն ու նախագծերը մեծ հետաքրքրություն առաջացրեցին հանրության շրջանում։ Ավանդական շինարարական լավագույն ավանդույթները պահպանելու հետ մեկտեղ Վիլաշին ընկերությունը ձգտում է ժամանակին համընթաց քայլել եւ մշակում է նորանոր շինարարական տեխնոլոգիաներ եւ մեթոդներ կառուցման պրոցեսը կատարելագործելու այն ավելի մատչելի ու արագ դարձնելու համար։ Ընկերության կողմից Հայաստան է ներմուծվել զարգացած երկրներում մեծ տարածում գտած թեթև մետաղական կարկասներով շինությունների կառուցման տեխնոլոգիան։ Վիլաշինի մասնագետների կողմից մշակվել եւ հաջողությամբ կիրառվում է Light Frame Building Technologies նախագիծը, որի կարգախոսն է 1 տուն 1 ամսում։ Նախագիծը զգալիորեն արագացնում է շինարարության պրոցեսը եւ հնարավորություն է տալիս սեղմ ժամկետում եւ հնարավորինս մատչելի գներով տարատեսակ շինություններ կառուցել։ Ընկերության կառուցած բազմաթիվ շինությունները նրա պրոֆեսիոնալիզմի վառ ապացույցն են։ Դրանք հաստրել են ապացուցել իրենց դիմաց կունությունն ու կայունությունը և շարունակում են հաջողությամբ ծառայել պատվիրատուներին։